Երևանն է խոսում, դուք լսում եք Հայաստանի հանրային ռադիոյի առաջին ալիքը, ուղիղ եթերում մեկնարկում է հաջողության օտաշարքի հերթականը, եթերում աշխատում է Տիգրան Հարությունյանը։ Սիրով ողջունեմ իմ այսօրվա զրուցակցին, այսօր մենք կբացահայտենք վաճառքի և մարքեթինգի մասնագետ Անուշ Ափիկյանի հաջողության նոտան։ Բարև ձեզ, բարի գալուստ հանրային ռադիոյի ուղիղ եթեր։ Ողջույն, շնորհակալություն հրավերի համար։ Շատ էսպես ամեն ինչ լուրջ է հնչում, վաճառքի և մարքեթինգի մասնագետ և այն էլ ազնվորություն, ով աշխատում ոչ միայն տեղական շուկայի հետ, այլև դրսի շուկայի հետ, մենք դեռ կանդրադառնանք, բայց գուցե շատերին հիմա զարմացնի, իրականում ամեն այսպես սկզբում, հա, ընկած է բանասիրական կրթությունը եւ դպրոցից հետո, երբ դիմեցիք մայր բուհի բանասիրության ֆակուլտետ։ Ինչպիսին են նախասիրությունները, նպատակները այդ տարիների դպրոցական տարիների։ Ես միշտ սիրում եմ այս օրինակը պատմել, ես այնքան շատ էի գիրք կարդում, հայրիկը գնում էր Ռոբլինիկով տան լույսերը անջատում էր, որ ես էլ գիրք չկարդեի։ Որովհետև ես անգամ գիշերը ոչ թե քնում էի, մտնում էի վերմակի տակ, սկսում էի բանը, ասենց կիսամութ բանանել ու գիրք կարդալ, սարսափելի շատ էի սիրում, հատկապես եթե շատ հետաքրքիր գրքեր էի կարդում, դե մեր դպրոցական տարիներին դա Ռոբինզոն Կրուզոն էր, դա Գանձերի կղզին էր, ասենց հետաքրքիր, ես անպայման կարա օրական 2-300 էջ կարդալ։ Երանի ձեր ծնողներին, ումից էր փոխանցվել այդ ընթերցասեր հանելը։ Անկախ նրանից, որ հայրիկս եղել է ծրագրավորող եւ ավարտել է կիրառական մաթեմատիկայի ֆակուլտետը, իմ հորաքույրը բանասիրության ֆակուլտետն է ավարտել, ու պապան փախնում էր կիրառականի դասերից, գնում էր բանասիրականի դասերին, ինձ թվում է իրանից էր, բայց քանի որ ես աչքերիս ընդհանուր միջով վնասում եմ, որտեվ շատ էի անում, պապան սկսում է Ռուբլինիկով լույսերը անջատել, որ ես ուղղակի էլ գիրք չկարդա։ Դա մոտ ես ընտրեցի մասնագիտություն, ես ընտրեցի ֆակուլտետ, որտեղ որ գիրք կարդալը խրախուսվում է, ավելին պարտադիր է, որպեսզի դու կարողանաս հաջողությամբ ու գերազանց ավարտես։ Ինչու կարող եք նաև պատմաբան դառնալ, չգիտեմ, այլ լրագրող դառնալ, լեզուների մասնագետ դառնալ, ինչու ոչ։ Ինչու հենց բանասիրության այ բանը։ Երևի հորքուրի օրինակը տենց հենց տիպիկ գրագետ բանասերի օրինակ ունենալով իմ աչքի առջև։ Ես ընտրեցի ամենայն դեպս բանասիրության ֆակուլտետը, մամասը ռոմանո գերմանականներ ավարտել ու մի պահ տենց այլ ընտրանք կար, մեկ էլ ռոմանո գերմանական ընդունվել, բայց ես որոշեցի, որ միևնույն է, ինձ հայ բանասիրության ֆակուլտետը ավելի է ձգում, ես անպայման ուզում եմ գրականագետ դառնամ, գրաքննադատ դառնամ։ Այո, ուզում եի հարցնել, ավարտեք, ինչ եք դառնալու, հա, ինչպեսի նպատակներ կային։ Այն ժամանակ ես ուզում էի գրականագետ, գրաքննադատ, եւ ես ուզում էի ֆակուլտետ, որտեղ որ ես կարողանամ լիքը գիրք կարդամ եւ շփվեմ այն մարդկանց հետ, ովքեր լիքը գիրք են կարդացել ու մենք քննարկելու ահավոր շատ թեմաներ ունենք իրար հետ։ Հետաքրքիր է։ Ինչ այսօր կարդում եք, շարունակում եք կարդալ, ժամանակ կա։ Ցանկացած 10-15 րոպե, եթե ես ունեմ, եւ ինձ շատ հաճախ կարելի է տեսնել մեր քաղաքի բարձր դիրքերում ես եղանակային հատկապես, օրինակ կոնյակի գործարանի բակում, ռոզվի ադյալը փռած, ես նստած գիրք եմ կարդում։ Էդի հանգստանալու ու ռելաքսի րոպեներն են։ Եկեք վարակենք մեր լսարանին, բոլորի համար չէ իհարկե գիրք կարդալը։ Ֆանտաստիկ բան է մեր ուղեղի հետ լինում այդ գրքերը կարդալով, եկեք վարակենք թաքը։ Ինչ եք կարդում, Անուշ, ինչ գրականություն եք կարդում։ Հիմա ավելի շատ մասնագիտական գրականություն եմ կարդում ու ինչքան էլ տան զարմանալի արհեստական բանականության վերաբերյալ մաքսիմալ նյութեր եմ կարդում, որովհետև իմ ուղղվածությունը ավտոմատացման գործիքներ ու արհեստական բանականությունն է վաճառքում, մարքեթինգում օգտագործել եմ։ Երևի վերջին ուսանողական տարիներին ինչ եք կարդում։ Ու ամենաշատ տպավորված գիրքը, որ ես 1 օրում 801 էջ եմ կարդացել, եղել է Ոճիրն ու Պատիժը։ Ես մի շնչով եմ այդ գիրքը կարդացել, ասենց ինքը իմ համար շատ անձի ինքնակննադատություն, ինքնաճանաչում, հա, մեղքի զգացողության հետ ապրելու բաներ շատ-շատ տպավորվել է, այդ գիրքը 1 օրում 801 էջ եմ կարդացել։ 801 էջ 1 օրում։ Այո։ Այնքան հեշտ է ասում։ Ես շատ հաճիկով եմ անում, իհարկե, տենց ես բավականին արագ եմ կարդում արդեն, դե բանասիրականի ոնց որ լավ կողմերից եմ։ Մենք սովորում ենք բավական շատ կարդալ, ես շատ-շատ արագ եմ կարդում։ Անուշ, այ արհեստական բանականությունը շատակեցիք, տեսեք, այ դուք հա տարիներ շարունակ դպրոցական տարիներից այդ գրքի հոտը, հա, շոշափել, այդ թղթերը զգալով այդ ամենը, գուցե դա է ձեզ գրավել, որ դուք կարդացել եք, բայց այսօր կարծես այդ ամենը յետին պլան է մղվում, քանի որ կան նորագույն տեխնոլոգիաներ։ Այդ մուտքը, հա, գիտեմ դուք էլ աշխատում եք այսօր այդ ոլորտում, գրքից, այ շոշափելի, հա, գրքից անցում դեպի, չգիտեմ ինչ։ Ես հիմա ասած առանձնացրել եմ իմ համար, երբ որ ես ուզում եմ հանգստանալ, ինքս իմ հետ թեյ խմել, սուրճ խմել ու ինչ որ իմ հոգին է լցնում, ես գնում եմ թղթային գրքին, շոշափես այդ հոտը քաշես, շոշափեմ հոտը քաշեմ, կարդամ, այո, այո, ես իմ համար ինքը ռիտուալ է։
Ես սիրում եմ, ես հաճույք եմ ստանում, ես հանգստանում եմ։ Երբ որ ես գալիս եմ իմ աշխատանքին ու առօրյա այդ գժանոց ռիթմին, իսկապես գժանոց ռիթմին, գերակտիվ ռիթմին, արդեն արհեստական բանականություն։ Չկա այդ խորհրդությունը, որ հա այստեղ էլեկտրոնային ինչ տարբերակ, էլեկտրոնային աշխարհ է թվային եւ այնտեղ, որտեղ իսկապես այդ գրադարան, հա, այդ գրադարանը, գրապահոցը եւ գիրքը երբ ձեռքում դա։ Ինչ որ մի ժամանակ, երբ որ ես չէի կարողանում իմ անձնական կյանքի եւ իմ աշխատանքի մեջ բալանս դնել, գծեր ինքեն շատ-շատ խանգարում էր եւ բնականաբար լիքը ցենց հոգեբանական տատանումների, լիքը ցենց գեր շատ աշխատելու վատ հետևանքներ էր հանգեցնում։ Հետո ես սկսեցի առանձնացնել իմ հանգստի ժամերը եւ ինչ որ ինձ հոգեպես սնուցում է եւ իմ աշխատանքային ժամը իրա ռիթմով։ Ես աշխատում եմ։ Հա, ես աշխատում եմ իմ ուղեղը գրեթե աշխատում եմ իմ գործիքների արագության։ Ես իրան այդպես ոնց որ արդեն սովորեցրել եմ, պարապել եմ, որովհետեւ արդեն քանի տարիներ այդ ամենով աշխատում եմ։ Բայց ես ունեմ ցենց իմ հանգստի օպեները ու որտեղ որ ես ասեմ գերակտիվ, գերեմոցիոնալ տեսակից այն կողմ շատ հանգիստ, հանդարտ ու գնում եմ այդ գրքերս աշխարի մեջ։ Ես ավելին ասեմ, ես միջև մը հավատում եմ կախարդական փայտիկին ու սովորաբար իմ այդ հանգստի ժամանակները դե այդ իմ վիրտուալ կախարդական փայտիկի հետ էլ եմ մեկ-մեկ շփվում ու իրա հետ դնում ենք գոլը նպատակներ, որոնց որ ներողություն մեկ-մեկ անգլերեն բառերս համար, իրար հետ դնում ենք նպատակներ, որոնց սկսում եմ հետո ես աշխատելով հասնել։ Գիտեք, հանգստի օպեններին տեղ ունի միայն գիրքը, թե երաժշտությունը, չգիտեմ, սուրճը։ Սուրճ զարմանալիորեն, բայց չեմ խմում։ Գրեթե չեմ խմում, շատ-շատ հազվադեպ։ Երաժշտությունը մեծ տեղ ունի, սպորտը տեղ ունի, որովհետև ես սպորտով վերականգնվում եմ։ Ինչքան եմ էներգիայ ծախում, բայց ես սպորտով վերականգնվում եմ։ Ես ահավոր շատ իմ ընտանիքի անդամներին եմ սիրում, շատ վատավոր ես քիչ վրանց հետ հասցում շփվել, բայց այդ իմ ամենա սենց հանգստացնող, ես տեսակով շատ շփվող մարդ եմ, ոչ թե մենակության մարդ եմ ավելի, այլ ավելի շփվով ես մարդկային շփումից, ես հարազատ մարդկանց աուրայից լիցքավորվում եմ։ Այսինքն դուք ընկերական միջավայրի մարդ եք։ Հա, բայց ավելի շատ ոնց որ ընտանեկան միջավայր։ Հա, ընկերներ սիրում եմ, շփվում եմ, շատ անմիջական եմ, հա։ Ոչ մի միջոցառումից փորձում հետ չմնամ։ Ինքս ձեռնամուխ եմ լինում, ես կազմակերպեմ ամեն ինչ, բայց քանի որ շատ քիչ եմ հասցում, փորձում եմ միաժամանակ ավելի շատ հատված հատկացնեմ ընտանիքին։ Երաժշտունից խոսեցինք, օգտվելով արդից բացենք ձեր playlist-ը, սիրելի երգերի ցանկը եւ տեսնենք ինչ եք բերել մեր եթեր եւ ինչ կառաջարկեք հիմա։ Բերել ենք Albano Ramina Power։ Առաջինը։ Ահա։ Ինչու՞։ Ռետրո, ինչով է պատանած ռետրո այս երգի ընտրությունը։ Ես երրորդ դասարանից այդ երգը անդադ լսում եմ, ցենց ինքի համար չհնացող երգ է։ Եվ այն ժամանակ երևի ենթագիտակցություն, իսկ հիմա իմ կյանքի բոլոր բաները տանում եմ, ես ընտրել եմ աշխատանք, որ ֆրիլանսա ու սահմաններ չի ճանաչում, չունի սահմանափակումներ։ Ես իմ տեսակով մարդկանց, իմ թիմակիցներին, իմ կողակիցին, իմ ընկերներին բոլորին դրդում եմ դեպի ազատության, ոնց որ այս բառը այից միջև վերջ ինձ է նկարագրում։ Այն ժամանակ դա փոքր եմ եղել ենթագիտակցություն, իսկ հիմա իմ կյանքը տանում եմ մաքսիմալն, որ մարդը պիտի բոլոր տեսակ հոգեբանական, ֆիզիկական, ֆինանսական կապանքներից ազատվի ու գնա ազատության։ Անուշ, պետք է ենթադրեմ, որ բուհում գերազանցիկ եք եղել, հա, այդքան այսպես ընթերցասեր, երևի թե եզակի բոլորից տարբերվող ուսանող եք եղել։ Այդպես է։ Կարծում եմ համեստորեն հա շատ նկարագրեցիք, որտեղ առաջին դեպքն է, երբ հյուր այ նման այսպես ընթերցասիրության, ընթերցանության ռեկորդային ինֆո է տալիս մեր եթերում։ Ես շատ էի սիրում կարդալ, դե բանասիրականում ամենաշատը ինչ պիտի անենք, պետք է գիրք կարդայինք, այնց որ հսա միանշանակ ես ընտեղն էի ընտրել, որ գեր հաճույքով սովորում էի։ Այդ բոլորն էին այդպես ձեզ նման, թե։ Նայ, կուրսում ունենք մոտ 180 ուսանող, բնականաբար ոչ բոլորը, բայց գոնե թե մեր թվերին, մենք արդեն հին ենք, մեր թվերին սիրում էին այդ գիր կարդալը եւ մենք ունենք շատ լավ կորիզ, երբ որ շատ մեծ ծավալերում քննությունների ժամանակ պետք է չգիտեմ մի քանի 100 հատով շատ մեծ ծավալի գրքեր կարդային։ Բայց հիմա ծուլանում են, հրալ հակառակ այ փորձուն այդ նույնը։ Արհեստական բանականության ինչ-որտեղից բերել, գտնել, գողանալ, կոպի-փեստ անել։ Մենք հավաքվում ենք, բաժանում ենք համակուրսացիներով, օրինակ հրաֆի 10 հատորներից 3-ը ես եմ կարդում, 3-ը դուդու հիմնական բաները կոնսպեկտում ենք, օրինակ 300 էջանոց գիրքը սարքում ենք 50-70, որ բոլորս կարողանային կարդալ։ Եվ փոխանակում ենք։ Այո, եւ փոխանակում ենք իրար հետ, այնպես որ ես շատ լավ կորիզի հետ եմ սովորել,
Եվ անկախ նրանից, որ հայ բանասիրության ֆակուլտետից հետո եւս երկու բարձրագույն կրթություն եմ ստացել, ես առ այսօր ընկերություն եմ անում մեր կուրսի ավակի, իմ համակուրսեցիների հետ արդեն 15 տարի ավարտել եմ, բայց շատ լավ, հա, շատ լավ խումբ ունենք, որի մեծամասնության հետ է կապս մնացել եմ։ Ես ուզում հասկանալ, այն գրականագետ դառնալ, հա, Ձգտող Անուշը ինչպես հետո հայտնվեց ֆինանսների եւ տնտեսության տեսակության աշխարհում։ Իրական պատմությունը շատ ծիծաղալու է, որովհետև ես համ շատ գերակտիվ, էմոցիոնալ ու շատ սովորող կադր էի, համ ահավոր թիթիզ աղջիկ էի, շատ-շատ թիթիզ աղջիկ էի, եւ սիրում էի եղունգներս միշտ են շատ գունավոր, վրան ինչ էր ասես նկարեի։ Ես ամեն շաբաթ, երբ որ գնում էի համասարանդասի, մեր կուրսում էլ մեծ մասը աղջիկներ, ասես եղունգներս դնում էին սեղանների վրա, աղջիկները նայում էին։ Ես ընտրեցի բանկային համակարգ նրա համար, որտեղ բոլորը ստորագրելուց իրանց եղունգները ցույց են տալ։ Էլ չգիտեի, որ պետք է մատվի լինի ու մոռանա մետին բոլոր զիզիբիզիների համար։ Լրիվ, բացառապես լրիվ պատահական, ՎՏԲ Հայաստան բանկի գլխամասային գրասենյակը նախկինում գտնվում էր Հանրապետության հրապարակում մետրոյի հարևանությամբ։ Ես իմ ինքնակենսագրականը ոչ թե դնում եմ այն արկղի մեջ, որը որ պիտի գնա ինքնակենսագրականների, բռնում եմ դնում եմ նախագահին գրացող նամակների արկղի վերևում։ Ու ընդամենը 10 րոպե մարդու բախտը իր հետ է, ճիշտ ժամանակին ճիշտ տեղում իսկապես իր հետ է լինում։ Իմ 10 րոպե այդ օկնականը իջնում է, վերցնում է նամակները եւ տանում է բանկի նախագահին նամակ, որի վերևում դրված է ինչ որ մի հատ աղջիկա, ինքնակենսագրական։ Ասում ես ով այս երեխան, դու միատ կանչեք։ Ես անկեղծ եմ ասում, ես միջև հասնում եմ ՎՏԲ-ից հրապարակի, այդ շատրվաների կողքը տտվում է, ինձ կարճում են հարցազրույցի, բանասիրականի ուսանող։ Ոչինչ չգիտեմ բանկային համակարգի մասին, մենակ ՎՏԲ-ն գիտեմ, որ այն թոշակ տվող բանկն է, որտեղ որ լիքը հերթ են կանգնում մարդիկ։ Մեկ էլ, երբ որ սոցիոլոգիա ինստիտուտում էի աշխատում, որպես գաղտնի գնորդ բանկերում, որ գնացել էի հետազոտություններ էի արել, գիտեի պրոդուկտները, լավ, ատ ինչ են անում, գնում մտնում եմ հարցազրույցի, 10 րոպեում ջինսով, ոչ պատրաստված, հիմա մենք շատ լուրջ պատրաստում ենք, չէ՞, հարցազրույցներին։ Ինձ ընդունում են մեկ, որ համեմնաբար հաճելի արտակինով, ճտպտ աղջիկ էի, ու լեզուն էին շատ լավ տիրապետում, այի դա հարցնում են անպայման ինչ են վերջի գիրքը կարդացել, ժամանակ շատ պոպուլյար է Պաուլո Կոելենք, բոլորս կարդում։ Ես խոսում եմ իմ կարդացած գրքերից, ոնց եմ ցին, ինձ ընդունում են համար, որովհետև ես առանց կոմպլեքսների հաճելի շփող գրագետ աղջիկ եմ։ Հետո եմ հասկանում ինչ են տենցանը, որովհետև ես ապրում եմ այն ժամանակ Չարբախում։ Ես ընդունում եմ 5-րդ մասիվի ՎՏԲ բանկը, 1.5 ժամ երկու երթուղային փոխելով ես գնում եի աշխատանքի, եւ ինչ էր պետք, մասնաճյուղում վաճարկի խնդիր կար, պետք էր դրան դեմի դիմավորող ադմինիստրատորը հաճախորդներին խոսացնելով կարիքները բացահայտել եւ բանկային պրոդուկտները կրոս վաճարկանել, տիպիկ իմ տեղը։ Ուտենց հայտնվում եմ բանկային համակարգում այն ժամանակվա համար առաջին ֆիքսված աշխատավարձովս 35000 դրամ։ Եվ ինչ էր պետք երջանիկյան կրոնալու համար։ Հայտնվել բանկային համակարգում, որտեղ ես ուզում եի։ Եվ բան, ես շատ-շատ էի սիրում, բայց սկզում դա չէի պատկերացնում, հաճախորդները գալիս են, այդ բանկը քան տարիա կա։ Իրանք անգիր գիտեն ու պատուհանի մոտենան, ինչ որ ես ասես ջպիտով բամբարի վձես, եկել եք բանկ էսի, ազիջամ ենք 100 տարի է ստեղ եք մնա, որ ասես մի քանի իրավիճակներին հանդիպելուց հետո ես սկսեցի ճիշտ հասկանալ ինչ ոնց անեմ։ Իրականում ասում են ճանաչի ձեր ղեկավարությունը, բայց իմ դեպքում լավ էր, որ ես բանկի նոր ղեկավարին չէի ճանաչել։ Տեսնում եմ գալիս է կոստյում շալվարով, դրսի արտակինով, երիտասարդ է մտնում բանկ, նոր ղեկավարն է, մոտ 3 օր առաջ նշանակված մանածախի տնորեն։ Իմ համար ինքը քայլող gold card-ա։ Այն ժամանակ gold card վաճել շատ դժվար էր։ Ես առանց կոմպլեքսների մոտենում եմ ու սկսում եմ նոր ռուս ղեկավարին ռուսերենով վաճառել card։ Ինքն էլ հասկանում է, որ ես իրան չեմ ճանաչի, բոլոր առարկությունները, դրսի քարտերը, ես մինչև վերջ իր հետ խոսում եմ, շորակալի կառավարիչին ասում եմ, այս աղջիկին չա դեռ մասնաճյուղում։ Ինքը քայլող գանձա տանում է գլխամաս։ Ես հայտնվում եմ, մի պահ գնում եմ մասնաճյուղերը, որտեղ վաճարկի խնդիր կար, որ բոլոր հաճախորդների հետ շփվեմ, տարբեր բանկային պրոդուկտներ վաճարկանեմ, անկախ նայած որ ես սպասարկող մասնագետ էի, որտեղ վարկային էր գնում արցակուրտ, որտեղ բիզնես, ես ինձ ամեն ինչի մեջ իսկապես գցում էի, որ ես բոլորի, ես ահավոր հաճուկ եմ դրանից տանում, անկեղծ եմ ասում։ Ու հետո գնացի արդեն գխամասում վաճարկների բաժին ու արդեն ոնց որ երբ որ բանկում ներքին մրցույթներ են լինում, երամսյակային, վեցամսյակային օֆտի հաղթել որպես վաճարկի մասնագետ, ղեկավարս ասում էր՝ Դանուշ Շապիկյանի մի հատ առանձին պատվոգիր է տվեցինք, ինքը իրան էլ մրցույթից դուրս ենք անում, մնացած բոլորին ըստ հերթականության, ու այդպես 4 տարի ՎՏԲ-ում, 6 տարի ID բանկում, հետո Լամերիա։ Բանկային համակարգում այսպես։ Կարծես գրականադատ դառնելու մասին մոռացակ, Անուշ։ Ինչ եղավ գրականադատ դառնալու երազանքը։ Նայեք, ինչ որ հարցնում եմ, բալավ, ինչու դու բանասիրականում սովորեցիր, ասում եմ, ընկերներ,
Ես հաճախորդներին շատ հաճախ վաճառք եմ անում, որտեղ շատ գրագետ, սկսած ուղագրությամբ ներողություն, սկսած ուղագրությամբ ու կետադրությամբ նամակներ եմ գրում։ Ես բավականին հաճախ հաճախորդներից հետ էի ստանում պատասխան, որ ակնհայտ ձեր նամակը, ձեր գրելու ձևը, ձեր մոտեցումը ակնհայտ տարբերվում է։ Երբ որ հաճախորդը գալիս էր իմ հետ բանակցելու, խոսելու, գործարք անելու, ես իմ հետ շատ գրքեր կարդալու, իմ հետ շատ հանգիստ շփվելու ու հավանաբար գրագետ շփվելու տաղանդով ես կարողանում էի վաճառք անել։ Ինձ ոչ իմ տնտեսագիտական հետագայում, ոչ իմ հավանաբար մասնագիտական կրթությունները մյուս այնքան չօգնեցին, ինչքան իմ հաղորդակց, այո, գիրք կարդալը հստակ իմ մոտ զարգացրել է իմ հաղորդակցման հմտությունները, եւ ես գրագետ հայրեն, հետագայում նաեւ մյուս օտարալեզուն տիրապետելով, ես նույնիսկ իմ գրագետ գրելու ձևով գրավում էի հաճախորդին։ Լիովին ձեզ հետ համամիտեմ, այո, գիրք կարդալ իսկապես վեր է ցանկացած, հա, բարձրագույն կրթությունից, տարբեր բուհերից, տարբեր տրեյնինգներից ու սեմինարներից։ Ես լրիվ համաձայն եմ, եւ հետո Եվ այն էլ այդքան մեծ քանակությամբ, դա էլ ասենք, 1 օրում 800 էջ կարդալը դա կատակ բան չէ։ Այդ ոչին ու պատիժն էր, որ տենց մեջ հաճոքով կարդացի, եւ հետագայում իմ մյուս բոլոր մասնագիտական կրթությունները նրա համար էին, որտեղ համակարգի ներսում պարտադիր էր, եթե ես ուզում էի բանկային համակարգում աճել, ու արդեն ինչ որ մի լեվելից հետո պարտադիր էր, որ ես ունենայի տնտեսագիտական կրթություն, պարտադիր էր մագիստրոսի կոչում, ու ես սկսեցի արդեն բանասիրականին զուգահեռ սովորել նաեւ եւս երկու տնտեսագիտական բուհերում։ Անուշ, այ հաճախ է հնչում վաճառքի մասնագետ արտահայտությունը։ Եկեք մի փոքր խորանանք այս երկու, հա, բարերի միջև եւ հասկանանք, ով է այն մարդը, ով փորձում է վաճառել product, եւ ինչ է ընկած այդ գործի հիմքում, կարեւոր երեք սկզբունքները։ Քթիցակ, աշխատասիրություն եւ երբեք չհանձնվելու կարողություն, սա շատ բարդ կարողություն է։ Որովհետև մենք գրեթե նոր product-ներ չենք հորինում, նոր ծառայություններ չենք հորինում։ Եղածը փորձում ենք համոզել վաճառել։ Այո, որ մենք փորձում ենք համոզել, որ մեր գործընկերը գա հենց այն ընկերություն, որտեղ որ կամ մեր պոտենցիալ գործընկերը հենց այն ընկերություն գա, որտեղ որ մենք աշխատում ենք։ Ստեղ կախված է քո մոտեցման ձևից, այդ պահին մարդու հոգեբանական աուրան հեռաբար թե տետատեր ոնց կմտնես։ Այո, այո։ Ես գնացել եմ նույնիսկ հոգեբանության վերապատրաստվել եմ։ Կառավարման հոգեբանության կուրսեր եմ վերապատրաստվել, որ ես դա կարողանամ անեմ, հատկապես իմ միջազգային գործընկերների հետ աշխատելիս, երբ որ իրանք տարբեր ազգերից են լինում, շատ-շատ դժվար է էքսպոների ու տետատետ հանդիպումների ժամանակ։ Ես ի սկզբանե բավականին խիստ ընտանիքում դաստիարակված հայ աղջիկ եմ եղել, ինչքան էլ ճտպտ եմ եղել։ Ինձ այդ բոլոր կապանքներից ազատելու, չկաշկանդվելու համար ես բավականին երկար իմ վրա աշխատել եմ։ Ցանկացած վաճառքի մասնագետ ինքը պետք է եւ հոգեբան լինի, եւ անալիտիկ լինի, եւ տնտեսագետ լինի, եւ որոշ չափով նաեւ product իմացող լինի, product ստեղծող լինի, որ կարողանա համադրելով, եթե հատկապես գնում ենք մեծ գործարքների եւ միջազգային շուկաներ, որպեսզի կարողանա հաջողի։ Սա շատ երկար աշխատանք է, պետք է չհանձնվել քեսից։ Այստեղ միայն հմայք ու ժպիտը չէ, եկեք ասենք, որ այդ ամենի տակ թաքնված են գիտելիքներ։ Ուրիշ տարբերակ չունենք։ Եթե մենք գնանք փոքրիկ վաճառքների, հա, փոքրիկ ընկերություններում մի ժամանակ ավելի տարածված էր, չէ՞, մեր ծանոթներին բերենք, դե թող մի բան աշխատի երեխան, մի բան անի։ Երբ որ մենք գնում ենք մեծ պատասխանատվություն կրող դրսի գործարքներ, ես Լոնդոնում գործարք եմ ունեցել Փայտերվանի, որ 5 միլիոն դոլար եմ կնքել 2 օրում։ Երբ որ գնում ենք այսպիսի գործարքների, հստակ բագաժով իր վրա աշխատած ոչ մենակ մասնագետ, այլ թիմ է պետք։ Կարող է թիմի արչևում, ֆրոնտում ես եմ, բայց մինչև իմ այդ ամենը չանելը չէ, որ իմ հետ մասնագետներ են աշխատել, որ վերլուծություններ են արել շուկայի, ինձ օգնել են հասկանամ, ում հետ եմ խոսալու, այդ ազգային մենտալիտետի վրա ինչն է ավելի իրավ ազդում, ես ինձ ոնց պահեմ, այդ ահռելի աշխատանք է, եթե դուք ուզում եք, որ կարողանաք արդեն այդ հարթության վրա գործարքներ կնքել, ու շատ պատասխանատու է։ Եկեք փորձենք խորհուրդով օգնել նրանց, ովքեր այսօր այդ ճանապարհի սկզբին են գտնում, սկզնամասում են եւ փորձում են, հա, իրենց ուղին կապել այն նույն վաճառքի մենեջմենտի հետ։ Ամենակարևոր, այսպես, ուղղությունը, որը պետք է ուշադրություն դարձնել, այնինչ ասացիք, դա ընդունել է պարզ է։ Ես իմ գրեթե բոլոր ուսանողներին առաջի բանը ասում եմ, ընկերներ, ես եւ բոլոր դասընթացավարները խնայում ենք ձեր ժամանակը, երբ որ ձեզ կարճ ժամանակում ասում ենք եկեք դասընթացի, վճարեք այսքան բան։ Բոլորը, այդ թվում ես, կարող եք դառնալ ինքնակրթությամբ։ Վերադառնամ իմ սիրելի գիրք կարդալուն։ Ես սարսափելի շատ։ Գիրքը համացանցով։
ինչ-որ բան եղել գտնել սովորել։ Էլի, էլի կա, բայց լավ, հիմա թող համացանցը, որ դա ավելի արագ լինի, բայց վաճառքի մասնագետը պետք է պրպտող լինի եւ անվերջ ինքնակրթվող լինի։ Եվ երկրորդ բանը, որ խորհուրդ կտամ, ոչ թե գնալ ուզել, ես ինձ ավելի հիմա դիրքավորել եմ, որ ես IT ընկերությունների product-ներ եմ վաճառում եւ վաճառքներ եմ անում ծառայություններ միջազգային շուկայում։ Պետք է line-ի մեջից ընտրել նեղ ուղություններ։ Այսինքն ոչ թե պետք է վաճառել ցանկացած product եւ ցանկացած բա մենակ թե պատճառքանենք, պետք է հասկանալ, որ պրոդուկտներն ու ծառայություններն են ձեր հմտություններից փորձից ելելով ձեզ մոտ ավելի լավ ստացվում վաճառել։ Այս ուզում էի հարցնել, կապ ունի վաճառողի համար ինչ է վաճառում։ Ներողություն համեստությանս համար իմ համար արդեն ոչ, որտեվ ես արդեն 16-17 տարի է, որ վաճառք եմ անում եւ տարբեր ոլորտներում ինձ գրակն եմ գցել, բայց 3-4-5 տարվա, երբ ես մասնագետ եմ, ես պարբերաբար միայն բանկային product-ներ եի վաճառում, հետո պարբերաբար մենակ IT ընկերությունների product-ներ, հետո տարբեր արտադրություններ եի վաճառում, այսքանից ընտրեցի, որ ինձ հատկապես դուր է գալի IT տարբեր բաներ են։ Այո, ինձ ընտրեցի, որ դուր է գալի IT product-ներ վաճառել, որովհետեւ ես դեղ ավելի շատ օգտագործում եմ արհեստական բանականության եւ ավտոմատացման գործիքներ, իմ ուղղակի արագության հետ այդ գործիքները բռնում են։ Ստեղ կա անսահմանափակ հնարավորություն, որտեղ կա միջազգային շուկա, եւ այս պահին պահանջակ առաջարկի կորը ահավոր տարբեր է, 230%-ով ավել է պահանջարկը, քան կա առաջարկը։ Նույնիսկ։ Այո, միջազգային շուկայի վաճառքի մասնագետների դեպքում այս պահին 230%-ով, սա ես ձեզ հաստատված հստակ տվյալներ եմ ասում, 230%-ով ավելի բարձր է միջազգային շուկաներ վաճառքի մասնագետների պահանջարկը, քան կա առաջարկը։ Այս ամենի արդյունքում տարիներ են անցած, ճանապարհն է կանգնած եւ առհասարակ ձեր ոլորտում երբ են դառնում իսկական մասնագետ։ Միշտ փորձով, բայց կարելի է խտացված, ես շատ քիչ 2-3 դասընթացի ինքսել եմ, հա, գնացել, բայց մեծ մասամբ սկսել եմ հետո ինքնուրույն կիրառել, վերցածը գնալ, փորփրել, խորանալ։ Ես իմ ուսանողներին այսպես եմ ասում, 3-ից 6 ամիսը լիովին բավարար է ամբողջ գործիքակազմին տիրապետելու եւ հիմնական հմտությունները ձեռք բերելու համար, բայց դրանից հետո դուք յուրաքանչյուրդ պարտավոր եք ձեր վրա աշխատել, հակառակ դեպքում չեք կարող։ Հիմա եթե մենք ուզում ենք զուտ 1000, 1500 կամ 2000 դոլարի սահմանում աշխատել միջազգային շուկայում, այսքան ժամանակը ու միջին գիտելիքները բավարար է, բայց կտևի ժամանակավոր, որովհետև ինչքան լավ է այս գործիքները, այնքան անընդհատ իրանց նոր փոխարինով գործիքակազմեր են գալու։ Եթե դու ընկար այս հոսքագծի մեջ, անվերջ քո վրա պետք է աշխատես, որ աշխատածը թվերն էլ կրկնապատկվեն ու եռապատկվեն։ Գոնե թե մոտակա 3-ից 5 տարին այս ոլորտին ես տվել եմ, որ միանշանակ ինչքան քեզ վրա աշխատես, այնքան այդ կրկնապատկու ու եռապատիկը ստանալու ես։ Տեսեք, նորավարտի համար կա պետք է նաև ստեղծվի դաշտ համապատասխան պայմաններ, որտեղ նա կփորձի կիրառել իր, հա, այսպես փոքրիկ գիտելիքները, փորձը փորձի վրա դնել եւ շարժվել առաջ։ Կա արդյոք այսօր այդ հնարավորությունը այն նորեկներին։ Անհնարին շատ, Տիգրան ջան, անհնարին շատ։ Թե ասում են, այ փորձ չունես, գործի չեն կընթանում։ Բացառվում է։ Ուրեմն ֆրիլանսի եւ միջազգային շուկաների ոլորտում մենք մեր ուսանողների համար ու այդ բոլորը կարող են անել։ Ոնց են կանում։ Իմ ուսանողը դասընթացը ավարտում է, ես ունեմ Արմենիայում առանձին խումբ, ովքեր որ այս ուսանողի համար դրսի շուկայից սկսում են պրակտիկա գտնել անվճար։ Մենք ֆանտաստիկ ոչինչ չենք անում։ Այդ նույն հարթակները, որ մենք սովորում ենք, Upwork, LinkedIn, հերաբար ինչ որ հարթակներ, որ սովորում ենք, լիքը դրսի ընկերություններ ման են գալի կադրեր, որ իրենց համար անվճար, հա, internship անցնեն, աշխատեն, հենց արդյունք տան, բոնուս տան։ Իսկ ներքին շուկան, այստեղ շուկան։ Ներքին շուկան էլ այս պահին համեմատաբար ավելի բաց է, բայց ինչ խոսք, քանի որ ներքին շուկայում դրված չէ միջազգային շուկայից աշխատելու լիքը process-ներ, սկսնակը չի կարողանում անի։ Ներքին շուկայում այս պահին որակավորված կադրի պահանջն է ավելի շատ։ Դրսում հակառակն է, ընկերություններում դրված են process-ներ, պետք են ընթացիկ աշխատանքները անող մասնագետիկներ, ովքեր այդ աշխատանքները անելու շնորհիվ դառնալու են մասնագետներ, կիրառելու են իրենց սովորած գործիքը կազմները։ Հետևաբար անհնարին շատ է հնարավորությունները։ Տիրապետենք մինիմալ անգլերենի, որ մենք կարողանանք բանակցել մեր տարբեր երկրով խոսել, կարելի է գրավոր վաճառքներ անել։ Կարելի է Skype-ով, WhatsApp-ով, LinkedIn-ով, Facebook-ով, եթե դու շատ լավ բանավոր հաղորդակցման լեզվական հմտություններ ունես, դու կարող ես պարզապես Facebook-ով ինչ որ ընկերության նամակին պատասխանողը լինես ու դու բավականին շատ գումար աշխատես եւ լիքը վաճառքներ անես։ Իսկ ինչպես դուրս գալ այ ձեր ասած այդ արտաքին շուկայի վրա։ Նախ ես հետ եմ գնում նայ
վերաբերում եմ ես որպես կադր, ուսանող եմ, աշխատանքային փորձ չունեմ, ինչն է իմ մոտ լավ ստացվում, Տիգրան, դուք կծիծաղեք երևի, բայց ես 6-րդ դասարան իմ հակած շորերը ծախում եմ գյուղերի խրեքի վրա, ես 6-րդ օրվանից վաճառքի մասնագետ եմ, Բոլորը ժպտում են այստեղ ապակուց այն կողմ եւ այս կողմ։ Պապան, հայրիկս երբ որից մի բան չէր թողում, մենք սեղանը կիսում ենք երկու մասի եւ ես պիտի բանակցեի, ում կեսը անցնել, ես հասնում եմ ուզածին։ Ես երրորդ դասում հայրիկին դաշնամուրը տենց առել, հետո մաթեմատիկայի խնդիր եմ լուծել, ինքը իմ համար հեծանի վառ է, ու այսպես շարունակ։ Դուք պետք է Դուք բացառություն եք ես հասկացա։ Չէ, բոլոր հիմիկ վարիխեք ինձ վերթա կանգնում են կապրեզենանում, սենց եմ ուզում, դու պետք է հասկանաս, քո բնավորության մեջ, քո տեսակի մեջ ուժեղ կողմդ որն է։ Դու լավ կարող ես քո ասածին տեր կանգնես, դու լավ կարողանում ես աշխատես, դու տպելու մարդ ես, հա։ Դու լավ կարողանում ես ներկայացնել, դու լավ կարողանում ես կատարող լինես, քեզ թելադրում են, դու անում ես, դու լավ կարողանում ես գործիքների, երբ որ դու հասկանում ես քո ուժեղ կողմը որն է, անհնար, մի միլիարդ անհնար է, հա, անհնար շատ է։ Ինչպես հասկանա այդ մարդ իր ուժեղ կողմը որն է, երբ ես միևնույն ժամանակ ես ուսանողի գիրքի կարդում եմ խոսում, ահա, այ ասում են, որ ուսանողական տարիքի այդ մարդիկ դեռ իզորու չեն հասկանալու իրենց ինչ է պետք, որովհետև դեռ չեն կողնորոշվում մասնագիտության ընտրության հարցում, ոմանք բուհի կեսից հա փոխում, ասում են, սա իմը չէր, գնում են մեկ այլ բուհ, կամ ավարտում են, ասում են, չէ, արի փոխենք, սա իմը չէր։ Ընդդեմ, ես նենց կուզեի, ես նորից 20 տարեկան լինեմ, որովհետև այդ ժամանակ մեր ուղղը գուպ կա։ Դուք շատ հասուն եք այդ հարցում, ատեսեք, եւ այն ժամանակ եք եղել կարծես, հա, նույն մտածելակերպով եւ այսօր։ Բայց այսօրվա ուսանողն ասում է, ես դեռ այն տարիքում չեմ, որ կարողանամ ճիշտ ուսխալը զատել, հա, մասնագիտության առումով։ Մեր տարիքինն էլ հաճախ որ ուզում, ասում է, ես էլ չեմ կողնոշում, ես կյանքում ինչ եմ ուզում, ես կան մարդիկ, ովքեր միջև վերջ փնտրտուկի մեջ են, դեռ այդպես էլ չեն գտնում։ Հիմա ինչ են կանում ենք։ Մենք 20-21 տարեկանում այս էներգիայից 10 անգամ ավելն ունենք, 10-նապատիկն ունենք, ու մենք ունենք անհնարին շատ ժամանակ, ոչ թե վատնելու սրճարաններում, եւ այլն, հա, մանգարու դրսում, դա այն տարիքն է, որ մենք պիտի մեր համար կերտենք ապագա, ու մենք պիտի կերտենք մեր հոգեվոր, մտավոր ժառանգությունը, եթե չկերտենք, վաղը մյուսօր 35 տարեկանում են, նույն դեռ չկողնորոշված կա։ Ես էլի ակտիվ ուսանող լինելով հանդարտ, ես իրո գիշերները չեմ քնել, ես ունեի 10 րոպե, որ կարողանում եմ ընդամենը քնել, ես կերտում եի ինձ, իմ ուղեղը, իմ հոգին, իմ մարտտեսակը, նույնը բոլոր, եթե մենք ուզում ենք, նայենք որևէ կերպարի եւ մոտիվացվում ենք իր հաջողության օրինակով, ուրեմն պետք է նշենք, որ մարդիկ դեռևս գարաժներում եւ փոքրիկ պադվալներում ստեղծում էին բաներ, որ այսօր մեծ ընկերություններ են, դու պետք է քեզ կերտես, գնա, չես կողնոշում 20 տարեկանում որն է ուժեղ, լիքը հեռավար գործեր կան, անվճար, որ դու իրանց համար անվճար ես, կամավորություն արա։ Դες որի մեջ ես լավ զգում։ Այսօրվա երիտասարդը, չէ, եթե իրանց 1000 դոլար չես տալի կամ 500 դոլար չեն ուզում։ Իսկ ես արել եմ, դու կարել եք, մեր սերունդը արել է դրա համար, մենք այսօր մոտիվացնում ենք եւ ինչ որ չափով խնդրում ենք այս սերունդին, որ հետեւի այս օրինակին։ Ունենք շատ լավ էր, անկեղծ ես ֆանտաստիկ ուսանողներն եմ, այդ երեխեքից լիքը բան եմ սովորում, հա։ Բայց մեծ ամասամբ մենք խնդրում ենք, որ ընկերներ ոչ թե ձեզ մի անգամից, ասեք, ես այսինչ, հա, եկեք փորձարկեք, դուք որոշեք, որն է ձեզ դուր գալի, դուք որտեղ լավն եք, իրականում որտեղ, որ դու քեզ հանգիստ ու կոմֆորտ ընզգաս, այդ աուրայով էլ քեզ գործատուին կմատուցես։ Անուշ, այնուամենայնիվ ուզում եմ խոսենք առհասարակ այ հաջողություն ասվածից, ձեզ համար հետարքեր կլինի լսել ինչ է այն եւ ինչից է միահյուսվել դա, եւ գիրք կարդալն է, որ սկսվել է դպրոցական տարիներից, ճիշտ տեղում ճիշտ ժամանակին հայտնվել է, ճիշտ քայլ անել է, ինչպես եղավ ձեզ մոտ, հա, բանկային համակարգում, երբ մոտ գործեցիք, հիմա արդեն ճիշտ ունեք ձեր սեփական բիզնես, այսօր աշխատում եք եւ ներքին եւ արտաքին շուկաների հետ, այս ամենը, հա, տարբեր փուլեր, եթե փորձենք դիտարկել, հասկանալ այնուամենայնիվ կյանքում հաջողությունը հաջողության մարդ երբ է հասնում։ Համար առաջինը ես ծնվել եմ շատ ճիշտ ընտանիքում։ Ընտանիքը դա ամենամեծ բախտավորությունը իմ ծնողների զավակը լինել եւ իմ քույրիկների քույրիկը լինելն է։ Ազատություն են ձեզ ապահովել ծնողները, ճիշտ հասկացա։ Որոշումներ շատ ճիշտ կրթել են, հա, շատ, շատ, եւ մամաս եւ պապաս, հայրիկս հատկապես քեզ անընդհատ փորձությունների ենթարկող, քեզ քո բոլոր կոմֆորտ զոնաներից հանող տեսակեր։ Ինքը քեզ անվերջ ստիպում էր, փոքր տարիքից սկսած որոշումներ կայացնել, տեր կանգնել, պայքարել դրա համար, բացատրել էր ինչից է այս մտնոլորտում, երբ որ դու մեծանում ես, երբ որ սա շատ մեծ հաջողություն է,
երեխայի հետ շատ մեծ ինքնավստահություն է։ Բայց փորձես այսօր երեխային փորձության ենթարկել, պարզապես կասի չեմ անում։ Բացի կամ երկրորդ մոտեցումը, մեր ծնողները ամենայն հարգանքով իրենց վախերից ելնելով երեխային սկսում են սահմանափակումներ դնել։ Այս իշտեղը մի գնա, այս երկիրը մի գնա, այս իշտեղը մի գնա, այս իշտեղը մի գնա, այո, բայց պտի թողես, գնա գլուխը պատին տա, ցավա, հենց տեսնես ծայր եղիր, վիճակը մազից մռնես հետ քաշես, սա հայրիկս էր ասում, նույնս էս ինձ կեսքը կոմպորտացիա ենթարկում, ասում են, հենց տեսնեմ ծայր եղը, արխան, ես դա կոնտրոլ եմ անում, մազից էդ վերջում կքաշեմ, սա շատ շատ մեծ, երկրորդը, մարդ երբ որ մի բան իսկապես սիրելով սրտով հոգով է անում իրա մոտ, չգիտեմ, իմ մոտ նենց դռներ են իմ առջև բացվել ու ես շատ հաճախ սպոնտան որոշումն եմ կացել, որտեղ շատ համարցակ եմ։ Սպոնտան որոշումն եմ կացել, ես բանկային համակարգում աշխատում էի, բավականին լավ վարձատրվում էի, առաջատար համակարգ բանկերում ես ղեկավար հաստիքներ էի։ Պատահական մի հատ նամակով տեսնում եմ, Microsoft-ի աշխատողը գրում է բանկին նամակ, ես այդ տղայի հետ հանդիպում եմ նշանակում, հաջորդ օրը որպես վարկային մասնագետ ես իրան վաճառքանեմ, բայց ես բանկի ղեկավար հաստիքին նստած մարդ էի, ես երբ որ իջնում եմ այդ տղային, որ ես բանակցեմ վաճառքանեմ, 2-3 ամիս տևում է միջև իրան համոզում եմ գա բանկ, ինքը ինձ մի հատ լավ նախադասություն ասում, սա կյանքս փոխել է, ասում է այսքան լավ վաճառքի հմտություններ ունես, հենվի այդ կողմից վրա արի սկսի IT վաճառքանել, IT product վաճառել։ Ինչ գիտեի, ասում եմ, ծրագրավորում դի սովորեմ front-end, back-end, ոնց թե IT վաճառք։ Զուտ գնացել եմ համաձայն, աշխատել եմ որպես բաժինը թողած, գնացել եմ վարկային մասնագետ, գնացել եմ հանդիպման այս մարդու հետ։ Դրանից հետո ես գնում եմ ուսումնասիրում եմ, սկսում եմ տարբեր IT ընկերություններում վաճառքներ անել, եւ երբ որ առաջին անգամ $15,000 գործարքը բանակցելով IT-ում հասցում եմ $55,000 եւ ստանում եմ $5,000 բոնուս, հետ եմ գնում հիշում եմ ոնց ես բանկում 9 տաժամ աշխատում եմ, այսքան աշխատավարձ եմ ստանում, եւ կարելի է երկրից երկիր դրսի շուկայի վրա այս իմ ամբողջ փորձը օգտագործելով սենց անել։ Լրիվ պատահական ա եղել, ինձ ծանոթ չի եղել այդ տղան։ Ես 2-3 տարի շարունակ համ բանկում էի աշխատում, համ գործից հետո գնում էի տարբեր անվճար տարիներով անվճար աշխատել եմ։ Մենակ հենց որ բանակցում էի, ես էի գործարք փակում, ըտեղից մի անգամից մեծ տոկոս էի ստանում։ Եվ մի օր համարձակությունս ինձ հերիքեց, թողնել ֆիքս աշխատավարձը, բանկանից հետո երկու հատ միջազգային ընկերություն շատ լավ առաջարկ ստացա, համարեցի, որ արդեն լոկալ ու միջազգայինում փորձ ունեմ, թողեցի ֆիքսված, բավականին ոչ մի երբեք 2.5 միլիոն մաքուր աշխատավարձը չէր թողի, ես թողեցի ու որոշեցի, որ զրոից գնում եմ, նույնիսկ մի քանի ամսվա աշխատավարձի պատիկով վարկային գից վերցեցի, որ ես կարողանամ ամեն ինչ ինձ ապահովեմ, ու գնացի սկսեցի միջազգային շուկաների վաճառքներն ու տեխնիկաները ուսումնասիրել։ Անուշ, միթե զախողում չի եղել այս ընթացքում։ Նայք, եղել եմ պահը, երբ որ ես վախեցել եմ, որ ոնց եմ։ Հա, չեմ փոշմանել երբեք, որ ֆիքսից դուրս եմ եկել։ Չակերտավոր իմ ձախողում եղել է, որը շատ հաճախ իմ անձնական ռեսուրսների հաշվին եմ արել։ Ես ինձ հոգեբանորեն շատ լուրջ ճնշումների եմ ենթարկել, երբ որ ես օրերով չեմ քնել, ամիսներով հանգիստ չեմ ունեցել, ու ես մնագիտե, որ ես հետադարձի ճանապարհ չունեմ, հա։ Ես ինձ համար ոչ թե այրել էի կոմուրջները, շատ լավ հարաբերությունների մեջ եմ իմ բոլոր գործընկերների հետ, բայց ես որոշել եմ, որ ես գնացել եմ ազատության, ու երբ որ դու մեծ նպատակներ ունես, պետք է այդ փորձությունների բոլոր ճանապարհներով անցնես։ Արդյունքում ստեղծեցի բիզնես, որը այսօր լոկալ շուկայի գործընկերներին կապում է միջազգային գործընկերների հետ, մեր մասնագետներին փորձս փոխանակելով օգնում եմ մնալ Հայաստանում վաճառել դրսի շուկայում, եւ նոր բիզնես ունեմ, Դիլիջանում այս պահին հանգստյան տուն եմ բացել։ Ֆանտաստիկ, այսպես ասում են։ Բայց շատ դժվար եմ հասել։ Որ հաջողությունը ի՞նչ է մեկ նախադասությամբ կյանքում։ Չհանձնվել։ Շնորհակալ եմ։ Հաջողություններ եմ ուզում մաղթել նաև հետագա ճանապարհին, այսպիսի նույն վստահությամբ, և իհարկե նորից ու նորից, հա, գնալով դեպի հաղորդման սկիզբ, պետք է կարդալ, պետք է շատ կարդալ այդ ձեր օրինակը, այսօր գալիս եւ ապացուցում եւս մեկ անգամ այդ ամենի օգտակարությունը։ Հաջողության նոտաներ հանրային ռադիոյի ուղիղ եթերում, ձեզ հետ Տիգրան Հարությունյանն էր, կհանդիպենք։